Բարև ձեզ, ձեզ հետ է Աննա Չուդտարոն, դա շնորհակալական խոսք է ձեզ, որ գրում եք այդպիսի ջերմ մաղթանքներ եւ շնորհակալություն գրվելու համար նոր գրվողներին բարի գալուստ, հույսով եմ կհավանեք եւ տարածողներին, ովքեր տարածում են կանալի մասին եւ բոլորին իհարկե ցանկանում եմ հաջողություններ, միայն լավ լուրեր լսենք միմյանցից, հա։ Սա չարփուշ, ինչ որ պետք է բարին կատարվի, թող կատարվի եւ ոչինչ չխանգարի։ Այս կրիստալը ձեզ համար ցույց եմ տալի նաեւ, որ ոչ մի խոչընդոտ չլինի ձեր կյանքում։ Ինչ որ լինելի քաղաքով հեշտությամբ լինի, ճիշտը հաղթի, հաջողություններ կա, նեգատիվը գնա, նեգատիվությունը, բարին հավատանք, բարին կլինի։ Դե ինչ, պատասխանեմ հաճախ իմ գրվողների հարցերին։ Լիանա Պողոսյան, պատասխանում եմ ձեր հարցին։ Եվ այսպես, ինչ իրադարձություններ կլինեն, առաջի իրադարձությունը ես տեսա, որ նվեր ունեք ստանալու, այս եմ ձեզ ուրախացնեմ, եւ հիմա կբացեմ էներգետիկա մի հատ, ձեր էներգետիկան, սառը թուրով թագուհի եք, ճիշտ է, եւ փակված, ինչ որ մի բանից եք պաշտպանվում, ըստ երևույթին ինչ որ հնարավոր է գործի մասին եք մտածում, որ պահպանեք այդ գործը կամ ձեռք բերեք եւ բաց չթողեք, չնայած այդտեղ թուրի թագուհին եւ 4 գումարի նշանակում է շատ փակ վիճակի մեջ եք, այսինքն գործունեություն է ձեզ մոտ միայն եւ միայն մտածում եք գործերի մասին, այդպես ասեմ, դե 90%-ը կարամ ասեմ, ոչ մեկ անձնականը երբեք 100% կողքի չի դնում, ինչ էլ որ կատա, ինչ սիտուացիա լինում է, չէ, իրադարձություններ կամ հա եւ 4 գումարի ասում է փակվել եք, չեք ուզում ինչ որ ունեք, ուզում եք պահպանած լինեք։ Սա ձեր էներգետիկան։ Նվեր ունեք ստանալու, կարամ ուրախացնեմ, դա հնարավոր է, ամեն ձևով նվեր հնարավոր է լինում, բարի խոսքով, խորհուրդով, բայց ոնց տեսնում եմ, ինչ որ մի եկամուտ ունեք, այս եկամուտով հնարավոր է եւ ոնց ասեմ, ձեր էներգետիկան հաշվի առնելով նշանակում է ինչ որ մի գործի հետ կապված, մի նվեր, ինչ որ գործի հետ կապված մի հաջողություն կլինի, որ դա ձեզ համար ոնց որ նվեր կլինի, տենց ասեմ։ Դες երևույթին լավ գործ կարող եք արեք եւ ձեր համար գնումներ անեք, հա։ Ինչպեսի կլինի ձեր անձնական կյանքում, չէ, ինչ իրադարձություններ, կագեսապույց է բուրուտ, ինչ իրադարձություններ, հաղթանակ, իրադարձությունը են կլինի, հաղթանակ կլինի, հաղթանակ կտանեք եւ ինչ-որ մի բանից շուրջ կգաք, ըստ երևույթին ինչ-որ մի հարցում որոշում կլինի ձեր մոտ, հա, բաշնյա կարտը դուրս եկավ, ասում է, որ այո, ինչ-որ կյանքում ձեզ մոտ մեծ փոփոխություններ է կատարվում եւ այո, ոնց որ մեծ փոփոխություններ է կատարվում, ինչ-որ մի բան, ոնց որ հինը քանդվում է, նորն է ստեղծվում, տենց ասեմ, կարա հինը քանդվի ու հին հիմքի վրա ինչ-որ մի նոր մի բան ստեղծեք, հիմքը որտեվ չի քանդվում, պարզապես կարտը տեսա, պետք է ասեմ, եւ հաջորդ հարցը, ինչպես կլինի ձեր անձնական կյանքում, պայքար, 5 թուրի, պայքար եւ իհարկե 6 գումարի նշանակում անա 2 հատ 6 դուրս եկավ իրար հետևից, սենց ասեմ, ինչից հետ եք կանգնել, հնարավոր է եւ դա ձեզ stability տալի, վստահություն ձեր վրա, վստահություն օրվա համար, վստահություն ձեր վրա օրվա համար եւ ընդհանուր շոյված կզգաք, բոլորը կհաճոյեն ասելով, բոլորը կփորձեն ձեզ օգնեն, ինչ որ հարցով ոնց որ դուրս է գալի, հաջողակ ընթացք ունենաք, չէ որ հաղթանակ ունեք, ինքնուրույն կայանալու եք,
տենց էլ կարամ ասեմ։ Ձեր անձնական կյանքում ինքնուրույն կայանալու եք, որովհետև պայքարում եք։ Այդպես։ Դե անձնականում ստեղ ցույց չտվեց ինչ որ մեկը կա ձեզ մոտ, ստեղ պարզապես ցույց տվեց ձեզ կայացած եւ ձեր պայքարը։ Քանի որ ստեղ հաղթանակ եք տալ ինչ որ հարցերում, դուք վստահ եք ձեր ուժերի վրա եւ վստահվելու եք ձեր ուժերի վրա եւ այո, մտովի պայքարը թուրեմ, ոչ թե պարզապես այնտեղ գնում եք եւ հարցեր եք լուծում։ Ընդհանրապես կանայք իրանց գործով են հաղթանակ տանում, ոչ թե ասենք գնում են պարտք ու պահանջում, հա։ Ոնց տեսնում եմ հաջողվելու է ձեզ։ Այո։ Ինչ որ մի նորություն լինելու է ձեր անձնական կյանքում, անձնական ասելու հարաբերությունները, ինչ որ եթե ինչ որ մեկը կա կամ եթե չկա անգամ, տեսնենք ինչ նորություն կարա լինի, տենց ասեմ։ Անգամ երկու քարտ։ Նորից 4, մեծ որտեղ է 4 տեսա, չգիտեմ։ Հա, չէ, ուրիշ անգամվա վիդեոյի մեջ ա եղել։ Բայց քանի որ ասեցի ըստ էության մի բան նշանակում է, դա ասեմ ձեզ։ Այստեղ այս 4-ը նշանակում է հարաբերությունների մեջ գնալու է, ինչ որ մեկը գնալու է անկայուն վիճակը, ձեր հարաբերությունների մեջ, թե ինչ որ մեկի դες ցույց է տալի, որ դուք հեռանում եք ինչ որ մեկից։ Այսինքն անկայուն ինչ որ մեկից, որը ձեզ երբևէ ոնց ասեմ, միշտ պահելը ոնց ինչ վիճակ ասեմ, անկայուն վիճակի մեջ ապահեմ, ով որ ձեզ համար ինչ որ մի բան խոսքա տվե չի կատարե խոսքը կամ միշտ սպասումների մեջ եք եղել, այդ վիճակն է գնալու, որտեղ այստեղ տալիս է 10 գավաթի, որտեղ ոնց որ տղամարդը հեռանում է նմանապես, այստեղ կարան տղամարդիկ նայեն, դա նշանակում է կինն է հեռանում ձեզանից, բայց այստեղ 4-ն է դուրս եկել կրակի 4-ը, սա հարաբերությունները, որը պաշտպանվում են վերին ուժերով, բայց միևնույն ժամանակ դուրս է գալի եւ կաչելի, այսինքն կսճոճանակ, վերին ուժերով պաշտպանվել են, որ ոչ մեկ չխանգարի, ոչ մեկ իր կարծիքով անգամ չխանգարի ձեզ, միևնույն ժամանակ ասում է, որ այո, հեռացում կա եւ ըստ էության խանգարել են ինչ որ մի բան, ստեղ ոնց հասկացա, ինչ որ մեկը մեկից հեռանում է, ձեր հարաբերությունների մեջ ներկայությամբ եթե մեկը չկա էլ անգամ, սենց ասեմ, եղել է հեռացում, եթե ներկայությամբ մեկը չկա, դա նշանակում է չկա, որտեղ հեռացել է, եւ այդ անկայուն վիճակն է հեռանալու, այդպես, նոր ինչ կլինի, որ այդ անկայուն վիճակը կգնա, ձեր վիճակը կարող է դուք եք այդ տատանվող վիճակի մեջ, եթե անգամ միայնակ եք, այդ վիճակը հեռանալու է եւ կայուն վիճակ է լինելու, այսինքն դա հեռանալու է եւ ձեզ մոտ եթե զույգ չունեք ներկայությամբ, դա նշանակում է շուտով կլինի այնպիսի զույգ կլինեք, որ այո դուք իրար ոնց որ կես խոսքից կհասկանաք, տենց ասեմ, եւ ուրիշ ոչ մեկ չի կարողանա ձեզ խանգարի, որովհետեւ վերին ուժերը անգամ ձեզ պաշտպանում են, որ ինչ որ մեկը խառնվի ձեր անձնական կյանքում, անձնական հարցերի մեջ։ Դուք ինքներդ պարզապես այստեղ այնպիսի զույգ կլինեք, որ ոչ նա եւ ոչ դու թույլ չեք տա ոչ մեկին խառնվեն ձեր հարցերում։ Ինչ կնին ձեր գործի մեջ, գործի ասպարեզը տեսնենք, դա հետաքրքիր ասպարեզը, թուրիթագուհին, դա ձեր էներգետիկան է հիշում եք, թուրիթագուհին եւ տուզը գավաթի, չքնաղ, նայեք ձեր գործի մեջ, դուք եթե գործ չունեք, 100% ինչ-որ մի գործ եք ձեր բերելու, որտեղ տուզը գավաթի ուրախություն է, էմոցիաներ, ուրախության
էմոցիաներ, լցվելու եք ուրախությամբ, մեծ էմոցիաներ, տուզնա դուրս եկել, շատ մեծ ուրախություն է սպասում, որտեվ ի շնորհիվ ձեզ դուք դառնալու եք շատ խելացի եք մտածելու, ըստ երևույթին ինչ որ գործի հարցում հնարավոր է առաջարկություններ կլինեն եւ դուք ճիշտ ընտրություն կանեք, որտեվ խելացի եք մտածելու, այլ emotional չեք մտածելու գիտեք ոնց խելացի եք դատելու, հաշվելու եք ձեր ժամերը, ինչքան եք աշխատում, ինչքան եք վարձատրվելու դրա դիմաց, արդյոք արժի թե ոչ, ձեզ դա ուրախ է այդ գործը ձեր սրտովն է լինելու, թե գործը կլինի ձեր սրտով, ժամերը շատ հարմար կլինի ձեզ համար, դուք ազատ ժամանակ եք ունենաք ձեզ համար եւ գումարը ավելին կստեղծեք, ըստ երևույթին դրա համար էլ մեծ ուրախություն ա դուրս եկել, շատ լավ ա դուրս եկել գործերի համար, դա արտակարգ դուրս եկավ, գործի համար թուրի թագուին number 1, դուք ձեզ թագու եք զգալու մի խոսքով, Ֆինանսները, ինչ կա ֆինանսների հարցը ոնց է լինելու, առաջ գնացում, սուպեր, ֆինանսները շատ նավանելու, նամանավանդ, եթե կանայք են նայում 100%, որտև կանանց համար կրակի թագավորը ավելին է, իսկ տղամարդկանց համար կրակի թագավորը նշանակում է էլի առաջ գնացում, առաջընթաց ցել, կարևորը նպատակ եք ունենալու, ամենակարևորը հիմի կանանց համար, եթե դուք եք նայում, ձեզ համար մեծ նպատակ է լինելու առաջ գնալու, այսինքն հնարավոր է ձեզ տղամարդ օգնի այդ տղամարդը առաջ գնալու, դա կրակի թագավորն է, զոդիակն է, հա, կրակի, դա կլինի այսպես եւ կարող է տղամարդ օգնի, բայց եւ երկու կարտը միասին եթե կարդամ կլինի նպատակ ունեք գնալու եւ մեծ գործ տուզը չի դուրս եկել, եթե տուզը դուրս գար կրակի, կասեի թե շատ մեծ հաջողությունների կհասնեք ինքնուրույն, բայց թագավորի կրակի թագավորն ասում է ինքնուրույն չէ, ձեզ անպայման ինչ որ մեկը կօգնի 100% ինչ որ մեկը կօգնի, թե ինչ որ խորհուրդով, թե ճիշտ կամ կարող է առաջարկություն անի, ինչ որ մեկին ոնց ասեմ, մի հատ ասա ուրեմն մտքերս օգնությունը կարա լինի այսպիսին, ասենք ձեզ համար ինչ որ մի բարի խոսի, ինչ որ մի գործի հարցում եւ այդպես դուք տեղավորվեք այդ գործի մեջ, ոչ թե ինքը ձեր համար գործը անի։ Չնայած թե զույգ են դուրս եկել, որ նպատակ ունեն հասնելու այդ գործին, հա, դա հնարավոր է եւ ոնց որ ասում են partner ունենաք, տղամարդ լինի, որը ձեզ հետ partner ասելով դե օրթախ, չգիտեմ հայերեն ճիշտ գրակ է դա ավելի գրական ոնց կլինի, մաչ լինի որպես բոլորին ասեմ, կարող է օրթախ ինչ որ մեկը լինի, որ տղամարդ լինի գործերի հարցում, որ միասին նպատակ ձեր երկուսի նպատակը մեկ կլինի, ձգտումը մեկ կլինի, ինչ հաջողությունների հասնեք, եւ ֆինանսները, չէ, ձեր ֆինանսների հարցով դա ինչ որ մեկը ձեզ օգուտ կտա, որպեսզի հասնեք բարձրագույն նպատակի հասնեք, հենց ֆինանսները շատ հետաքրքիր է, որ ձեզ ինչ որ մեկը կօգնի կարող է գործի հարցում եւ խորհուրդ տա ինչ որ մի հարցերում խոսքով, բարի խոսքով եւ մյուս եւ ձեզ օգնի ճիշտ ուղղությամբ գնաք, ձեր նպատակին ճիշտ ուղղությամբ հասնեք, ինչպես հասնեք ձեր նպատակին, ֆինանսների մեջ բարձրագույն աշյանների կհասնեք, օգուտ ինչ որ մեկին։ Ֆինանսները ձեր մոտ առաջ գնացում են խաղալում, շատ լավ էր։ Ահա Ինչ-որ մի նեգատիվ կա, ոնց որ տես նոր քարերը ցույց տվեցիք ձեզ կրիստալը եւ չարաշարփուշը, ասացի որ նեգատիվությունը գնա այդ աչք, ոնց որ ասում են աչք-մաչք։ Ես չեմ հավատում տես բաների ճիշտն ասած, ամեն մարդ ինքն է կառուցում իր ճիշտով եւ սխալով իր կյանքը, բայց ինչ խոսք էներգիաներ ազդում է մարդկանց մեր վրա եւ սխալ քայլերի ենք դիմում։ Դրա համար կնայենք տենանք կա արդյոք ինչ-որ նեգատիվ։ Երկու կատել կաշի, շատ բարի, այդպես է կանեմ նեգատիվ,
նախ ստեղ շուրեկած դուրս եկավ այս քարտը սենց պիտի դուրս գար, քանի որ սենցա դուրս եկեմ, չեմ սիրում սխալ կարդալ, բայց քանի որ դեպքը պատահեց, ասեմ, նեգատիվ չկա, ու բաշնյայով, այսինքն այս բաշնյան այն քարտն է ոնց որ ամեն ինչ կյանքում ձեր մոտ ձեր կյանքը փոխվելու է ձեզ մոտ նոր ձևի կյանքին նայելու, ընդհանրապես փոփոխություններ անելու մեծագույն ձեր կյանքում, ես ինքնատերները սպանեցին, մեծ փոփոխություններ ալինելու ձեր կյանքում, նեգատիվություն կա թե ոչ, այս բաշնյով ասում է, եթե եղել է, արդեն ամբողջը գնացել է, որտեղ այս քարտն է շուրեկած դուրս եկած, то есть ովքեր ինչ-որ մի վնաս տվել են իրոք, նրանք ներկայությամբ փոշմանել են, որտեղ այդ ամբողջը վառվե գնացել է, որտեղ ամբողջը վերջնական չի լինում, այնտեղ սուտ բան են ասում, բան լաք են դրել, չգիտեմ ինչ են արել, այսինքն սփակել են, որ այդ նեգատիվությունը միշտ մնա, անվերջ ոչինչ չկա կյանքում, միայն կյանքն է, որ անվերջ չի, իմացեք, դրա համար, երբ որ նեգատիվությունը ամեն ինչ այդ չարաչկա ինչ-որ դեղ վուդու են անում, թուղթուգիր ու ես իմ զիբիլներ են անում, ասեմ ձեզ, այդ ժամկետունի 100%, անել այդ նեգատիվությունը և միայն, այդ ամբողջը, երբ որ գնում է, արդեն իրանց վրա է հետ դառնում, չէ, որ դուք տեղյակ չեք լինում, երբ որ ինչ-որ մեկը ձեզ համար մի բան անում, կամ եթե անգամ մտածում եք, վայ կարող այս մեկը արել է, մյուսը, կապ չունի, եթե անգամ դուք չեք ցանկանում, որ ասում եք մեկի մի բան արել է, իրան լինի, չէ, նամանավանդ, երբ որ չեք ցանկանում մեկի վրա վերադարձնել, չէ, ասում եք, այնքան որ եթե կա, თუ վերանա, նամանավանդ վերին ուժերը իրանք են ձեր տեղը պատժում, վստահ եղեք, երբեք պետք է չի ասել, որ վերին ուժերը թող իրանց պատիժը տան, դատաստանը, դա սխալ է, որտեղ դուք իրավունք չունեք, ասեք այդքանն էլ իրավունք չունեք, դատաստանը կտան, թե չեն տա, թող իրանք որոշեն, գոնե միայն այդպես ասեք, թող իրանք որոշումն անեն, ինչի ինչ կլինի, ում հետ ոնց, իսկ այստեղ ես տեսնում եմ, այո, իրանք իրենց դատաստանը ստացել են, ցավոք սրտի ստացել են, դե ցավոք սրտի ասեմ ճիշտ ասած չեմ ցանկանում ոչ մեկին ոչ մի բան անում, եթե ինչ-որ մեկը մի բան անում, աս երևույթին քաղցր սրտից չի անում, չէ, դառնացած սրտից էլ է անում, թե նախանձնա, թե ինչն է, իրանց բախտը չի բերել, որ իրանք տենց են ծնվել, հասկանում եք, չար, նեգատիվ, իրանց մեղքն էլ չի, և անցնենք առեր, ինչին ուշադրություն դարձնեք, Սիմյորկը չաշ, իլյուզիաներին, ուրախությանը, ինչին ուշադրություն դարձնեք, գիտեք ինչին ուշադրություն, որ ուրախություն է ձեր կյանքում գալում, որովհետև Սիմյորկը չաշ, իլյուզիաները ձեր գնալու է, ներկայությամբ շատ տխուր եք ըստ երևույթին, դե հենելով այս սկզբի էներգետիկայից և այլն, իլյուզիաների մեջ եք, նայք, հետաքրքիր ձևի է դուրս եկել, իլյուզիաները ուրախության քարտն, ընդհանրապես ասում ես, երազանքների մեջ, բայց ձեզ մոտ տխրության մեջ եք, այդ տխրությունն է գնալու, երբ որ դուք մտածում եք, ինձ մոտ ոչինչ լավ չի, սխալվում եք, ձեր մոտ ուրախություն է սպասում, ներկայությամբ դուք պետք է ուրախ լինեք, որտև իրողությունն այսպես է տալի, որ շատ մոտակա ժամանակը ձեզ ուրախություն է սպասվելու, իլյուզիաներից դուրս արեք, մի տխրեք, հասկանում եք, երբ որ ձեր լացը գալիս է կամ ինչ-որ մի բան թարսվում է, մի պատկերացեք, որ տենց է լինելու, ինչքան պետք է լինի, այլևս, ուրախությունը սպասում, ինչին ուշադրություն դարձեք, հենց դրան, որ ձեզ ուրախ պահեք, որտև լավ գալիքներ ունեք, ինչպիսի չուստվա կլինի զգացմունքներ, ինչ զգացմունքներ կունենաք, որ սովորում եք ուրախությամբ ինչ-որ մի հարցում և 8 թուրի կլինի այսպես, զգացմունքները, նայեք ինչ հետաքրքիր դուրս եկավ,
զգացմունքներում դու ձեզ մոտ այս երևույթին եթե բաժանված եք, վիճված եք ձեր ընկերոջ հետ, զգացմունքները կլինի խանդի։ Ոյ, կներեք։ Այսինքն ձեզ կթվա, որ նա ինչ-որ մեկի հետ է, սխալ զգացմունքներ է։ Իսկ այստեղ ինչ է դուրս գալի, երեքը գումարի սրա հետ միասին, դուրս է գալի, որ դուք սովորում եք, ուրախությամբ սովորում եք ուղղել այդ, որ դուք փորձում եք ըստ երևույթին սխալ ձեզ մոտ հարաբերություն ա եղել կամ ընկերություն ա ծանոթություն ինչ-որ եղել վերջում վեճով ավարտվել ինչի պատճառով խանդի հողի վրա, հա, կասկածների վրա, ըստ երևույթի ներկայությամբ ինչ զգացմունք ունեք, որ դուք զգում եք, որ այո դուք կարողանում եք սովորել, հաղթահարել ճիշտ ձևով, ոնց չխանդեք, դե սխալ կարծիք չարտահայտեք ըստ դրա, չքանդեք ձեր հարաբերությունները։ Եվ ուրախությամբ սովորում եք այդ հասկանում եք եւ սովորում եք, հասկանալով սովորում եք, ոչ թե պարզապես փորձում եք չխանդեք, ոչ, հասկանալով դուք հասկանում եք, որ սխալ մտածելակերպ ա ձեզ մոտ այդ հարցով։ Ինչից զգուշանաք։ Temperance։ Ինչից զգուշանաք։ Հետաքրքիր դուրս եկավ, հեռացում temperance-ից, հանգիստից։ Զգուշանաք։ Ինչից զգուշանաք, որ կարող է շանսը բաց թողեք ձեր հանգիստի temperance-ի։ Հետաքրքիր դուրս եկավ։ Ասեմ սենց, ուրեմն շանս հնարավոր է temperance ինչ հունով ձեր կյանքը գնում է, ինչ ձեր կյանքը գնում այն հունով գնում է դեպի լավագույնին, բայց դուք հնարավոր է եւ չտեսնեք, չնկատեք, դա պետք է զգուշանաք դրանից, այսինքն կտրուկ քայլեր պիտի չանեք, որոշեք, որ ինչ-որ մի հարցում կտրուկ որոշում անեք, դա պիտի չանեք, մի խոսքով մոտակա ժամանակս ոչ մի կտրուկ շարժումներ մի խոսքով, որպեսզի ամեն ինչ իր հունով գնա, ճիշտ ձևով։ Ինչպեսին կլինի ձեր առողջությունը։ Առողջություն, որ ավելի լավ է եղել։ Հիշելու եք այն օրերը, որ ձեզ մոտ ավելի լավ էր, ըստ երևույթին շատ եք ավելի ժամանակ տրամադրում ձեր առողջությանը, առողջական վիճակին եւ պատրաստեք չդայես նորից պաշտպանվել եմ 4 թուրի դա է ասում պաշտպանվում եք, այսինքն պատրաստ եք պաշտպանվել, եթե ինչ-որ մի բան են չզգաք, դու գիտեք ոնց վերականգնեք։ Այդպիսի բաներ հետաքրքիր առողջականը։ И загадываем желание. Երազանք պահեք։ Ոնց որտեղ։ Երազանքը կկատարվի 100%։ Երբ ոնց որտեղ կլինի այսպես։ Երազանքը ձեր կկատարվի обнуление карта мира, հա, ուրեմն Okay, կիրականանա 100%, որտեղ обнуление նշանակում է փոխվելու է։ Ձեր նպատակը պարզապես ձեր երազանքը, ըստ երևույթին ճիշտ ձևով չեք արտահայտվել, ինչ երազանք եք ուզում պահեք, ճիշտ ձևով չեք դասավորել։ Դրա համար այստեղ մի քիչ տառնակ տվեց։ Կկատարվի, կարամ ասեմ, այո, բայց ձեր մտածելակերպը պետք է մի փոքր փոխեք։ Հասկանում եք, ճիշտ դասավորեք ձեր երազանքը, չասեք, այսինքն սենց պահեք, ասեք, թե խոսքի, եթե հնարավորությունները ձեր ինչքանի է հարմար, ըստ դրա մի քիչ ավելին երազեք, ասենք, ուզում եմ մի հատ թագավորություն չեմ ուզում, ասեք ձեզ հարմար,
3 սենյականոց տուն եմ ուզում, հա, ասենք, եւ մոտ մի տարում կատարվի։ Եթե մի տարի պահել եք, այո, մի տարում դա կկատարվի, կամ ավելի շատ մինչեւ տարվա վերջ, շատ ավելի դա է ցույց տալի մինչեւ մի տարի, տենց ասեմ։ Եվ ինչպես, գիտեք ինչ, հենց որ հրաժարվեք այն ինչը զգում եք սխալ է ձեր համար, ճիշտ է, ձեր սիրտը ցանկանում է, բայց գտնում եք սխալ է դա, դուք ձեր սիրտն է ցանկանում, բայց դուք դրանից հաճույք չեք առնում այդ ինչ գործից կամ այդ ինչ անձնավորությունից, հենց որ հրաժարվեցիք, ձեր նպատակը կկատարվի։ Այդ ժամանակ կկատարվի։ Եվ եթե գործն է, որ այդ եկամտաբեր չի, դիմեք ուրիշ գործի, այդ ժամանակի այո, ձեր երազանքը կատարվի, վիճակի կնեք, այդ գեղեցիկ տուն առնեք, որը ոչ թե թագավորություն եք պատկերացնում, այլ համաչափ հարմար ձեր հնարավորություններին որոշ չափով, այդպես ասեմ։ Ինչում ձեր բախտը կբերի։ Wow, oh my god, the best. Ինչում ձեր բախտը կբերի, պատկերացնում եք, դուրս եկավ վերին ուժերը, ուզում եի ասել, որ ձեր բախտը կբերի նրանում, որ վերին ուժերը կորոշեն ձեր համար եւ ինչ, աստղի քարտը, ձեր երազանքի կատարումը։ Oh my god, so nice. Նա երազանքը ձեր պահածին ձևից չէ դուրս եկավ։ Փաստորեն ձեր երազանքը միևնույն դեպքում այո կատարվելու է։ Երևի վերին ուժերը ձեզ օգնելու են, որտեղ ոնց հասկանում եմ վերին ուժերը շատ ամիջ են կարողանում, երբ որ հավատում ես, հավատքով ես դիմում, հավատքով ես լինում։ Ինչում ձեր բախտը կբերի, որ վերին ուժերը ձեզ կլսեն եւ ձեր նպատակին կհասցնեն ձեզ։ Amen։ Հաջողություն եւ կտեսնենք մյուս վիդեոներին։